Մի քանի օր առաջ ես ծանոթացա Վարդանի հետ, ով Հայաստանում արտադրում է առաջին պրեմիում դասի ջինը՝ Ոգիսը։ Էս մարդը իր արտադրանքով տարբեր միջազգային մրցույթների ա գնում, Հայաստանը ներկայացնում, ոսկի մեդալներ ա շահում, բայց մենք ստեղ դրանից տեղյակ չենք։ Իսկ գիտեք ինչու է կոչվում Ոգիս։ Ոչ թե նրա համար, որ ոգելից խմիչք է, այլ որովհետև ջինի ստեղծման ամեն քայլում ոգի է դրվել։ Իսկ որտեղից նրան բաղադրատոմսը, կհարցնի գիտակերտի իմ սիրելի հետևորդը։ Ասեմ, բաղադրատոմսը մշակվել էր դեռ 30 տարի առաջ Վարդանի պապիկի կողմից։ Հետո նա գտնում է բաղադրատոմսը ու սկսում է ջինի արտադրությունը։ Վարդանը նաև մեզ պատմեց, որ Ոգիսի կարևոր բաղադրիչներից մեկը դա հայկական գիհին է, որը Լոնդոնում կատարված լաբորատոր փորձարկումների ընթացքում ցույց է տվել, որ 1.8 անգամ ավելի բարձր որակ ունի, քան եվրոպական այլ երկրներինը։ Եկեք օգտվենք հայկական արտադրանքից, համ մերն ա, համ էլ լավն ա։